Շարունակենք վանացանն մեր հաղորդումը, սիրելիներ, անոնք որոնք նոր միացան մեզի հաճելի ժամեր, վանացանի թիմադեդի Էջովալ եթե գեդեվիկ մեզի երկրորդ հարցազրույցի ժամն է, մեծ ուրախությամբ վանացանի ստուդիոներեն ներս գյուրն գալենք Խաչ Կարակորց Նարինե Պոլադյանը, բարի եկա ձեզ Նարինե, վերջապես կարելի է ասել, չէ, մենք բավական եկա փաստաթած էինք հետդ անցնող դարիներուն, արիտը չեղավ հարցազրույցն էլ ութուն սպաղած էր իդ կդարբեր աշխարը փոխվեցավ, պետք է ասել, մանավանդ կորոնայի սկսել, որև այդ օրերուն էր գրեթե գապ հաստատեցինք հետ, մինչ այդ արդեն թեպքերը իրարու հաջորդեցին և այդպես էլ մնաց։ Դու հիմա հոս եգերես արդեն, Լիբանան եգերես ընտանիքով, բարի եկածես, քանի տարի չես այցելած Լիբանան։ Վերջին անգամ մեգան ընդրություններն էին, ընդրություններ երկու օրով եկա, բայց այդ կա միան արդեն շուտով կացիր, շատ լավ։ Մենք քիչ-առաջ կխոսեինք Լիբանանի օդի մասին, դակին մասին, դու հիմա հաստատվել ես Գյումրի, չոր, բաղ, հաճելի օդ, մեզի այսպես ամպոպ կերպով ներգայացուր գյանքըց մինչև Խաչ Կարակորց թարնալը, այսինքն ոսկեկացիր հաստատվեցար, ուր ուսումը ուրը ստացար և արդյոք մանկության դաղանդ էր, սեր էր, թե իբրև նախասիրություն սկսավ և ետ կզարկացավ։ Ուրեմն ես ոս նկարչյան թասերուն գերթայինք, մեջը սեր գար նկարչության հանդեպ, բայց գյանքիս մեջ չէի մտածել, որ գրնայի Խաչ Կարակորց տանը, կամ Քանտակակորց, ուրեմն երբ որ արդեն հոս ուսանեցա ճարտարապետ դիզայներ, որոշեցի իրտալ Հայաստան, գամավոր, երբ արդեն գամավորության ընթացքին տեսա Խաչ Կարակորց տղաները, որոնք աշխատեին, և նախքան այդ հատուկ սեր մչուն է Խաչկարի հանդեպ, կամ ոչ ալ կպատկերացնեն ինչպես կշինեն, կամ ոչ ալ գսեի ամա գուզեմ փորձել, երևի այդ փոշին ինձ ավելի փանրավ, բայց ինչ-որ փանագումի ժամանակ փոշոտ, աղդոտ, փանգ լայն, այդ երևի այդ դպավորությունը մեջը շատ մեջը սփանրավ, չեմ գիտեր, արմատացել է, հա, և ես շատ ամաչկոտ էի, բայց երբ որ արդեն այդ բահ եկա, որ մեջս քաչություն եկա, որ պիտի երթամ հարցեմ ով է ձեր վարպետը, որով ես ագուզեի սորվել, հետաքրքրական էր և ադանգով լավ է, որ վարպետս թրական պատասխան ունեցավ, ու ադանգով արդեն սկսա սորվել։ Քանի տարի եղավ, այսինքն քանի տարի առաջ կխոսինք ասմասին, երբ սկսար։ 2018-ին կացի։ 2018-ին, շատ լավ։ Հիմա հոն որու հետ սկսար առաջ, ով էր ուսուցիչդ վարպետը։ Իմ վարպետս Համպի Կամպարծումյանն էր, իր բաբան էլ Խաչ Կարակորց էր, հոն սորվեցա։ Գյումրի կխոսինք։ Չէ, Երևան։ Երևան կխոսինք։ Ամեն ինչ, որ գրելա, որ Երևան։ Հիմա Երևան ենք դեռ, շատ լավ։ Երբ որ արդեն սկսա ցերկս արդեն բավական լավ էր, վարպետս առաջարկեց կորց, եւ ադանգով 9 ամիս իրենց մոտ աշխատեցա առավոտվանից մինչեւ կեսօրը վերջ, ու արդեն հետո ծանոթացա իմ կյանքի ընկերոջս, որ ինքը գյումրեցի էր, եւ որոշեցինք երթալ Գյումրի։ Գյումրի հոն հաստատվի։ Այո, լավ։ Խոսինք Խաչկարի մասին։ Հիմա Խաչկարը մեր այսպես պետք է ասել, որ հայ ժողովուրդը ներկայացնող, իր ինչպես որ ժողովուրդը կունենա իր ֆոլկլորը, իր մշակույթը, երկը, երաժշտությունը, ավանդությունները, իր նուրը, իր խորհրդանիշը, իր ձիրան, ամեն ինչով, այդ բոլորին կողքին Խաչկարը մեծ տեղ ունի, մեծ տեղ ունի, որովհետև ով որ գտեսնե Խաչկարը, գիտե, որ անպայման հայ ճարտարապետիմը կորձն է ասիրա, կամ Քանտակակորց, կամ Խաչկարակորց ասենք, և Թյուրին կորձ չէ, որովհետև մարագրգիտ աշխատանք է Խաչկար պատրաստելը։ Այսպես գարժե գիտնալ քեզի համար առաջին անգամ, որ առաջին Խաչկարը, որը սկսա, ինչն էր, որ քաշողական ուժ ունեցավ քեզի հանդեպ, քեզի համար, և կգարձես, որ այսպես եթե Խաչկար չլար Քանտակակորց գտնայր, բայց Խաչկարը ընդրեցիր, որտեվ բան մգար այսպես, ուրիշ ուժ մգար քեզի քաշող դեպի Խաչկարները, և պատմությունը նաև որքան օգնեց, որպեսի դու սիրես Խաչկարակորցությունը։ Ուրեմն ես երբ որ սկիզբը Երևան կաշխատեի, այսինքն սորվեի, մեջս հադուկ սկացմունք չգար, բարձապես քար էր, գործիքներս էր ու ես էի, բարձ կաշխատեի, առանց ոչ մեկ սկացմունքով, հա, հետո արդեն երբ որ մի քանի ամիս աշխատել եմ վերջի, երբ որ արդեն ծանոթացա իմ կյանքի ընկերոջից, երբ որ տեղափոխվեցա Գյումրի և ունեցա իմ առանցին արվեստանոցը, հոն արդեն մի քիչ լրիվ ուրիշ էր, սկացմունքը ուրիշ էր, հավատքդ սկսավ ավելի զորանալ, ու ադանգով արդեն կսկաս, որ գաբը իրական ավելի ուժեղ է, և տարբեր տեսակ կաշխատիս, այսինքն ուր մնաց ես սկիզբը, երբ որ կաշխատեի, բարձրապես քար մներ, ասենք քարը գծեցեի, ասենք, բայց հիմա լման ասենք քարի հետ կխոսիս, քարի հետ շունչ կուտաս, և լման կյանքդ կփոխի։
Հավատ կգարևորի խաչքարի պատրաստության գանխեցի մտքիս մեջ գար այդ հարցումը անպայման, որովհետև չես կրնար թուն աշխատիդ երկար ժամանակ, առավոտյան կանուխ ժամեր են, մինչև գիշեր, երբեմն ընդհատեմ, որ դարվիս եթե գործով արվեստագետներ ընդհանրապես այդպես կլան իրենց աշխատանոցի մեջ կմնան ժամերով աշխատին, և իսկապես մինչև որ այդ քանդակագործին շինած այդ արձանը հանկարծ կսկսի գերբարան կստանալ, երբեմն ցայնը կլսվի, երբեմն գխոսի հետերնին, ինչպես որ գսեիր, իսկ խաչքարի բարակային հավատքը կարևոր է, հավատքը կարևոր է նախ քու ուժերիդ հանդեպ, եւ հավատքը կարևոր է Աստծո հանդեպ։ Հաստատ, ադի։ Ադի, այո։ Իսկ խաչքարակորձիմը համար, խաչքարակորձիմը համար ամեն ինչ կարևոր է կարծեմ, որ նախ ամենաշատ համբերություն պետք է ունենաս։ Ձով, ձով համբերություն։ Եթե համբեր, այն շատ օրեր կան, որ ես նախ լավ է, որ կորձս եւ դունս ճիշտ եմ դիմացե, ադանը գլա որ կորձի շորերս գաղկվիմ գերտամ կորձի տեղը, բայց կսկամ, որ այդ օրը իմ օրս չէ, ետ կպուխեմ, ետ գերտամ տուն, այսին չեմ, ստիպված չեմ աշխատիր։ Այդպես չլար, արդեստ այդպես չլար, չէ ստեղծակործ վիր այդպես։ Ճիշտ է, ու ադոր համար սիրով պիտի աշխատիս, համբերությամբ պիտի աշխատիս, նույնիսկ պիտի կետրոնացած աշխատիս, շատ օրեր գա, այսին մարդ ենք մենք կմ գերազենք աշխատած, ադինիս նորմալ է, ադան գադենը արդենիս մեկ հատ կգենամ, կսեմ ստոպ նարինե, ուղղը հավաքեոս, դե չէ սխալ շարժում գլա գդրես, այսինքն նույնիսկ քիդակ ծորեն գնեմ այդ սխալ, այսինքն աշխատած ադենես կսեմ, դես որ երկու հատ թերզ առնեմ, պիտի գդրեմ, բայց ադեներ գծուլանամ կամ չեմ գիտի ինչ գլա դես, եւ գզարնեմ այդ երկու հատը եւ գգդրեմ, կսեմ հակստաց լավ, որքան դժվար է խաչքարի պատրաստությունը, եւ ինչ են իր կարևորակուն քայլերը, ասենք եթե որ մեկը խաչքար պիտի պատրաստի, հիմա ես բացարձակ չեմ հասկանալ դոր համար կարծնեմ, քարի ընդրությունը գենթատրեմ կարևոր է աշխատանքի ոճը, եւ ճիշտ է յուրաքանչյուր վարպետ իր աշխատելա ոճը ունենա խաչքարի պատրաստություն, որովհետեւ այո, դեսնես խաչքարի, ով որ մասնակեց է, խաչքար է գսել, բայց խաչքարի իր դեսակները ունի, չէ՞։ Այո, ուրեմն նախ արդեն նայս անշուշտ ինչի համար գսարկես քո խաչքարը, հոնգես կսես, այո, այսինքն եթե բադվիրադուն, այո, օրինակ բադվիրադուն եթե եկավ, գնայած ինչի համար գուզե, օրինակ համար իրենց դան փագը բիտնե, կամ օրինակ համար մեծ արիթ մգա, որ ռադե ադոր համար բիտնե, նայած ինչի համար գուզա, եգեղեցու փակ, գա քերեսմանակար, նախ գնայս ինչի համար գնես, ես քերեսմանակարներ ընդհանրապես կխուսափիմ, որովհետև ադոր մեջ էներգիան քիչ մի ուրիշ է, եւ պիտի նախ հասկնաս անցը քիչ մի լրման ուրիշ է, եղածը գնեմ բացառություններ, բայց ավելի գնեմ այն աշխատանքները, որ ուրախ է, լավ արիթով է, այն հաղթանակի արիթով կամ ովևէ մեկ արիթով, եւ գնայեմ ժամկետս, եթե սկամն է, որ ժամկետ ունի, մեծ մասամբ չեմ վերցներ, որովհետեւ չեմ ուզեր աշխատիմ ռոբոտի պես, միայն դրամի համար, ադոնք չեմ սիրա, ադոր ամա միշտ պատվիրադույն կարծեմ, եթե ժամկետ չգա, ցկեցեք ես եպ, որ ուզեմ, որ դրական էներգիով մոդենաս տուն քարը, որ այդ քարն էլ արդեն վերջավորչան որ դեղատրես, ինքը լավ բան տարած իր կողքը, ուրեմն երբ որ արդեն հստակ լա ինչ չափի է, նախ քարը կպատվիրենք, կամ ես կերտամ գնամ որ քարը կուզեմ գոր, կամ էլ արդեն կզանգեմ գսեմ աս ինչ քարը ինձի բերեք, աս ինչ քույնի, բայց ադի օրինակ պետք է զգուշի լաս ու մեջը ջակ չի գա, ջակ ջերկված, ջերկման արվելայինը, ջերկված փաներ չլա, եթե եղավ ոնակ աշխատանքի գեսին կսկաս, որ մեծ ջերկ կա ու գնա դի արդեն վերջավորչան մեծ բանն է, ոնակ աշխատանքներ եղած աշխատած եմ, լավ է որ բզդիկ փաներ է, եթե ջերկ տեսած եմ աշխատանքին վերջեր, այսինքն վերջ թափած եմ նորը ըրազեմ, հետո արդեն կսկսես նախ գիտնաս բադվիրադուն ինչ ծեվի բան գուզե, որ հիմա լավ է փախտես բերածեւը, միշտ բադվիրադուններ գցկեն իմ ճաշակիս, ու ադանգով արդենս մեկ են գսկսիմ կձեմ քարի վրա, այսին թուղթի վրա էսքիս չեմ մներ, որով քարի վրա մի անգամից մեկ են, այսին կձելը լման ուրիշ դարբեր է, և ավելի հստակ կտեսնես, մեմը որ արդեն կձեցիր մադիդով, գսկսիս հադիչով զարնել մադիդի դեղերը, որ չգորսվի, ու արդեն գսկսիս փորես, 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 փորես ու մշակես։ Որքան ժամանակ կարնի յուրաքանչյուր խաչքը, հիմա չափեն ալգախյալ է գենթակ, հա չափեն ալգախյալ է, մոդավոր, բայց նարին, եթե ամեն օր պիտի աշխատես, միջին չափի խաչքը, այսինքն ասենք 1.5-2 մետր միջին դիտելներով, ասենք 1.5-2 ամիս, 1.5-2 ամիս, բայց առաջ օրնակի համար եթե սկդեվեր օրնակ 4-5 ամիս, հիմա 1.5 ամիս, հիմա արդեն մասնակիտացա, հիմա արդեն այո մասնակիտացա, շատ լավ, ինչ են այսպես
դժվարությունները նաև, ամեն գործ ունի իր դժվարությունը, ունի իր լավ կողմը, ունի իր վատ կողմը։ Հիմա որովհետև նաև երբեմն մարդիկ անձնական պատճառներով խաչքար գուզում, անձնական նպատակներով, իրենց համար գնալը փամը գխորտանեշը, մեկ ու մնը վերբիտներ կամ փամը, ապսպրանքի մասին է խոսքը, երբ որ քեզի գտի մեն։ Այդալ ունի իր դժվար բաժինը, երբ որ միությունը գտի մեկ քեզի, ունի իր դժվար, այսինքն ուր են դժվարությունները այս գործի մեջ քեզի համար։ Հիմա ասենք հատուկ դժվարություն չեմ, բան չեմ եղած, բայց աշխատանքի դժվարությունը գա ֆիզիկապես։ Այդի էսել գուզե, այսինքն ֆիզիկական է, հոգեգան է, ու մտային է, որքան կարն է յուրաքանչյուր խաչքարի պատրաստությունը։ Այդի չեմ գիտեր։ Երկար բայց։ Բայց օրինակ եմ սկիզբ որ աշխատեի, երդասար ժամանակս։ Չէ, երդասար ծերով երևի 3-4 տարի։ Գեծի։ Ադանգի ես դուրս գելն եմ իմա հետ անանգս։ Չէ ջան, երիտասար, շատ երիտասար ես։ Մենք քիչ երիտասար ենք, չէ՞ Նատալի, մենք քիչ։ Չէ, օրինակ առաջ աշխատեի 10 ժամ եւ չէի զգար ոչ մի հոգնություն։ Այո, դուն գերտայի գսկայի հոգնությունը, բայց ընթացքի հետ ցավին, ցերկերդ պոդկերդ կցավին։ Ամենասկի սպաս մգաններս կցարը, որովհետև մուրջը, թե սովորս մգանները սորված չէր, բայց հիմա չեմ ասկար ոչ մեկ ցավ այսինքն մգանային։ Բաժված է։ Բայց այսինքն որովհետև ոդկը միշտ կանգնած վիճակով դի աշխատիս, ադրամա մեջ հոգնություն ունենաս ոդկերդ կսկսի ցավիլ, ադրամա միշտ կփոխեմ կորձս, այսինքն բզի կորձ գնեմ, հետո գերտամ ուրիշ աշխատանք գնեմ, հետո գերտամ ուրիշ աշխատանք գնեմ։ Մարմինդ կհանգչի։ Միշտ հա, դարբեր, այսինքն դուն գերտամ կհանգ 20-ան բզիկս հետ կխաղամ հետ գտամ, այսինքն դարբեր աշխատանք կնեմ ու չսկամ այդ ֆիզիկապես հոգնությունը, թե չէ օրինակ գնամ 10 ժամ աշխատիմ առանց սկալու, բայց հետո արդեն կսկաս, որ այլևս վրատ կաստե։ Խաչքարակորձությունն ու քանդակակորձությունը ընդհանրապես մեր միջավայրի մեջ տղամարդու գործ է։ Քիչ քանդակ, այսինքն դիվը քիչ է, ոչ գոյություն չունի, կա։ Բայց մեծամասնությունը տղամարդիկ են։ Այսինքն male dominant գործ է, չէ՞, ընդհանրապես տղամարդու աշխատանք է։ Վստահ որ երբ որ թիմեցիր շուրջը նայողներ եղան այսպես մեկ տեսակ, չէ՞, որ աս աղջիկը ինչ կուզանել, այս գործի մեջ աղջիկը ինչպես կգնա խաչքար պատրաստել, որովհետև հավատացած եմ, որ շփախտապար մարդիկ ֆիզիկական ուժերից, այո, պիտի նայենք, եթե ամբողջությամբ մենք դղամարդու ֆիզիկական ուժը չունենք, բայց այդ ինչու նշանակե, որ մենք չենք կարող դղամարդու գադարած գործը մենք հալ գադարել, չէ՞։ Կամքի ուժը։ Կամքի ուժը, այ լավ, մինչև հոն հասնենք, մեզի պասպես ներգայացուր ինչպիսի հանքրվաններ է անցար, մինչև որ տուն հիմա դառնաս խաչքարագործ Նարինե Փոլատյան, վստահ որ դժվարություններ է անցար այդ իմաստով, չէ՞, մարդիկ ասպես ձուրնայողներ եղան քեզի կամ խրադողներ, աղջիկս կնա կծակրություն, կնա նգարչություն սորվե, կնա բար սորվե, որտեղ ընդհանրապես աղջիկներ ունի այդպես կսեն, եղան այսպիսի երևույթներ, չեմ զարմանալ, այո, ինչպիսի ասպես հանքրվան մներ քեզի համար հոսասնելը։ Դժվարություններն ար ինձ երևի ավելի բաներ, որ ես հոսասա, որովհետև այդ քիչ համար ոտքի տակը քար գտնես, վրան գելես, այդպես կլա։ Ուրեմն առաջին անձը, որ հարցուցի, վարպետս էր, ինքը քմծի ծաղով ասավ, այո, կսորվեցնեմ, բայց ինձ մի առաջ հոն եղած էր 1-2 ամիս աղջիկ մը եկած էր, որ կսորվեր, իբր սորվիլ, բայց արդեն կացած էր իր երկիրը, որով սպիրկը հայ էր կամ երևի ընդհանրապես հայ չէր։ Երկրորդ անձը ծնողներս էին, մամաս արդեն խենթացավ։ Սավ ինչ կներ շկորտը կդա անելիկ։ Սավ նանեսը ջարդարաբեդ ուսանես նորմալ օֆիսի մեջ նստիր աշխատի, բայց դրամ շահ է վերջ։ Բայց չես, չեմ ուզեր կոմպյուտերն աճես, ինքը ռոբոտի պես աշխատի, մա դինցի հաճիկ չի բերեր, բայց բաբաս սավ փորձ է, սավ ինչու՞ չէ, սավ փորձ է։ Բայց եթե որ արդեն աշխատեի Երևան, որովհետև արվեստանոցն ապաց սոթիա էր, այսինքն անցնող դարձողը գտեսնեին մեզի, հիմնական տուրիստներ էին շատ, կնկարեին քեզի, վստա։ Այսինքն մինչև հիմա կովս տուրիստներ գուքան, գսեմ, մենք քեզի դեսած ենք, մենք հանդիպենք Երևան, խոսերենք, գսեմ, այո, բայց չեմ հիշեր։ Գային շատ տուրիստներ, որ շատ ուրախ էին, մանավանդ եվրոպացիներ, այդ թուրսի ժողովուրդը, որ իրենց համար կսիրեն կանայք, որ գնեն օրնակ դուղու կորս, բան, իսկ շատ իրենք քաչալեր են։ Չնայած այլևս չմնաց այդ բաները, այսինքն դեռ որթարեն ենք, բայց կան մարդիկ տակավին այդպես կմտածեն այն։ Հայերը գային, որ շատ ապշատ հանգնային երեսիս, նույնիսկ եղածի աշխատածածենս, որով հոնցը մեր էր եւ շատ հաստ կհակվեինք, աշխատածածենս սկսեն ախպեր ջան, խոսին, խոսին, բայց հետո գսեն գլուխս կանվեր։ Մեծ քուրո ջան մեծ էս։ Փակսին գներես, գներես։ Բայց այսինքն նույնիսկ որ ամուսնացա, ամուսինս
թեմ չեր այս աշխատանքին, գիտեմ որ դժվարություններ կար, բայց ինքը միշտ պատրաստ էր այսին օգնելու եւ ամուսնուս ծնողներն ալ շատ կօգնեն։ Այլապես չես կնար կյանքդ, ապի գողագիցի ընդրություն ազգերի մեջ ավասի, շատ քիչ են կնահատողները, բայց կան։ Այսինքն նույնիսկ դունը որ մնա, ինձ գսեն արնետուն կնատու կու կորզերը տրե, մենք օրնակ մնացած կորզերը գնենք։ Այսինքն ինձ շատ կօգնեն, այսինքն իրենք չլային, ես կնալը ասանք արջև չէի երդար։ Վստահաբար, երբ որ մանավանդ կորցը ընդրադես, որ թյուրին կորց չէ, ֆիզիկական գուզե մտային հոգեգան, եւ ընդհանրապես դղամարտու կորց, պետք ունիս նեցուգի, պետք ունիս support group-ի, խումբի, որոնք քեզի նեցուկ կգանկնին, գկաչալերեն, գոկնեն, եւ հիմա որ մամա ես վստահաբար գոկնեմ, առաջին աղջիկ զավակմ ունիս, ինչ անունը, Կոհար։ Կոհար, ինչ լան, քերեցիկ անուն։ Գտիդե գտեստե կանդարեգան եղա։ Մեկ ու կես, դեր մեկ ու կես։ Բայց ոնեք փերեր եմ, մեկ ամս, մի քանի ամսվա էր փերի արվեստանոց, ենք դիստաս աչկերը բաց գնայի։ Գիտեն, գիտեն բզդիկները։ Որով ես հղի ժամանակս ա կաշխատ է, երբ ամեն ծայներ ինքը լսած է։ Եվ հիմա դեմ մուրջին ծայներ իրեն համար երաժշտություն են, չէ՞, Շոպենի երաժշտության բես։ Ճիշտ է, որով միշտ արվեստանոց մտնե, միշտ ուրախ է ժպիտով, ամեն փոշին քարը, ամեն նույնիս թուրսը եթե քար դեսնե, գբերի արվեստանոցից արչեվը, ասա գսկամ ցայնեմ որ կովս եկած է, գբանամ ասա գրեսամ բզդի քարը դված է ինձ։ Որ աշխատի մաման։ Հա, բայց հուսով եմ որ կշարունի կնալ, այսինքն չեմ ստի բեր, բայց անպայման կսորվեցնեմ, մնացած արդեն իր որոշումն է, եթե ուզես սորվի շարունակե։ Հարցումս խաչքարի իմաստով, ամեն խաչքար իր քինը ունի, գենթաթրեմ, չէ՞, յուրաքանչյուր դեսակի իմաստով քիչ մնալ խոսենք, խաչքարի դեսակներ կան, չէ՞, այսինքն հյուսվածներ այդ գդրված, մենք հյուսկի պես որ մեզի գերեվի, դուք կգշինեք ադիգ, այսինքն ատի զարնելով գլա այդ հյուսկը օրինակի համար, ընդհանրապես նույնը թե մարդիկ ուքան քիդեն կհասկնան եւ գսեն քեզ նորա, ես աս տեսակ խաչքար ուզեմ գամալ, եւ դուք գրեթե բոլոր խաչքարի պատրաստություններուն ծանոթ ես, ծանոթ ենք, այո, բայց օրնակի համար պատվիրատուներ կուքան, որովհետեւ գիտնաս իրենք ճիշտ ինչ կուզեն գոր, որովհետեւ շատ ընդլայնված է, միշտ կսեն նկար ղրգենք այդ ոճը, որովհետեւ հասկանանք, բայց վստահ որ նույնը չլար, այսինքն նույնիսկ եթե ինձ մեկը քա ասեն որ նարն ասնույն խաչքար են կուզեմ, կսեմ գներեք, ես չեմ ունի, գցեք ուրիշ խաչքարակորզի մոտ։ Իսկ նույն խաչքարեն երկու օրինակ եթե ուզեն, նույնը չլեր, չէ՞, չլեր, արդեն չլեր, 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 բայց ամեն խաչքար ունի իր հատկությունները, իր իմաստը եւ այլն եւ այլն։ Խաչքարի բատմությամ սորվեցար բատմությունալ, որտեւ խաչքարներու պատրաստությունը բատմություն ունի։ Քիրքերը գկարտամ, բարոն Համլետ Պետրոսյանին փախտեղած է որ ծանոթացած եմ, ինքն է քիրք քրե եւ ասեն հղի ժամանակս կացած եմ մի քանի ամիս, հետո արդեն չեմ գրծած շարունակել, բայց հույսով եմ որ արդեն իդ պիտի սկսեմ, որովհետեւ ճիշտ է դեպի ասեն պիտի քիտնաս ինչ գնես գոր, հետո աշխատես, ասեն բարձրապես, ասեն հիմա խաչքարակորսն է շատ կան որ միայն անուշիգության գնային, որ ադիգա պետք չի ատանգլա, պետք է իմաստ տնես, որպեսի ասեն 1000 տարի վերջ իմաստ գտնեն, ոչ թե որ ասեն չի ասիգա իմաստ չունի, պարզապես մեգ աշխատած է վրան։ Խաչքար յուրաքանչյուր քեղանգար իր ստորակրությունը ունենա, թեման ունենա, այսպես բան ունենա, անուն ունենա, ներողություն, եւ ասիգա, եւ այդպես գանմահանը արվեստակետը։ Խաչքարի բարակային, երբ որ կպատրաստվի յուրաքանչյուր խաչքար, վստահաբար իր ստորակրությունը ունի, եւ այսպես գնայի մեկը եւ գիտե որ ասիգա ասինչ արվեստակետին կորցն է։ Նարինե Պոլադյան ունեցավ այդ ուժը, մոդս իր ոճը, մոդս կան տուրիստներ կամ նույնիսկ դեղացի ժողովուրդ, գուքան գնային խաչքարից սկսեն շատ գերեվի որ աղջիկ աշխատած է վրան, ասա կգնամ գնայեմ, ինչպես չեմ ադ ես թե մեջս հարցում եմ նրբությունը գերեվի գնալ լալվիս որովհետեւ ինչի՞ ոչ, բայց սխալ բան չի ադի, չէ, հա, ես օրնակ ծաղիկներն աշատ կործած եմ առանց սկալու, որովհետեւ գսիրեմ ինչ որ քույսով է, ինչ գսիրեմ, որովհետեւ վերագենտանացումը նոր ձի, նոր կյանք, ադի գսիրեմ, եւ այսինքն միշտ ես պիտի Պամաստերսեմ միշտ ցերկս ադոնք կերտան, գրնալ ադ նուր նրբություն է երևի աշխատանքի մեջ, որ գսեն աղջիկ աշխատած է, եղած է շատ, եւ միշտ գուզա կարծեմ լավ դարձեմ, բադի պետք է սկսաս, չէ՞, որ ադիգա, այո, սխալ բան չէ, սխալ չէ, բայց երևի արդեն իրենք տարբերությունը գսկան, այո,
Ուրիշ գին խաչքարակործներ կան շուրջդ Հայաստանի մեջ աշխատող երիտասարդներ եւ գկաճալերեստուն երիտասարդներ, որոնք կպապակին ծորվի։ Ծորվող կարծեմ տեսած եմ, բզդի տարիկով աղջիկը, մեկ հատ ուրիշ գին մը գիտեմ նորն անուն արին է, աշխատի, բայց իբր հոբի։ Այո, ես այսինքն առաջին եմ, որ ստեղծած եմ իմ արվեստանոցը եւ ամեն օր աշխատի իմ աշխատանքի վրա։ Ասպարեզ է քեզի համար։ Այո։ Եվ վստահ որ կաչալեր եմ, միչև հիմա այսին գսեմ մարդիկ, եթե գուզեն սորվին, եկեք սորվեցեք ու ինչու չէ, հետո եկեք աշխատեք, այսինքն արհեստ է, ամեն մարդ պետք է գիտնա, եվ այո, հիմա լավ է, ունեք Գյումրիի մեջ, քիչ մը ուրիշ է մտածել ագերբը, հոն ավելի դժվար է, այսինքն հոն օրը քիչ մը, այսինքն, չսեմ օրենք, բայց գյանքի դիսիպլինը ուրիշ է, ունեք դուն աղջիկ ես, պետք չադան գնես, աս մասնակցությունը կես չի լար, այդ բայց հիմա արդեն փոխված է կամաց-կամաց եւ այսինքն նույնիսկ եթե մոդս դպրոցական բզդիկները կան, միշտ աղջիկներն են, որ ավելի ասենք ոգևորված կուզեն փորձեն, օրինակ քեզ գտեսնեմ որովեն, այո, օրինակ քեզ ով գուզե փորձես, ասենք դղաները գսկամ անգույն կքաշվի, ասենք կամուշտան, ասենք գնոքնեն գծերեն, աղջիկները վազելով գուզեն, ես կուզեմ քսեմ ես քեզ մե ուսկան են որովհետեւ օրինակ դառնալը դեսար ինչ կարևոր է նարինե, որքան կարևոր է մեր ցանկի մեջ օրինակ ունենաս եւ այդ օրինակը քեզի համար ամբողջ ցանկի ընթացքի վաստեմ, որ շատ մի երեխաներ նայելով քեզի պիտի ասեմ որ օրինակ ես դեսա որ նարինեն խաչքար կբադասի, ես ալուզեցի իրեն բեսելալ, ինչ կարևոր է օրինակ դառնալ, ճիշտ է, եւ գուզեմ ասեն դբրոցի բես փամալա որ նպատակներով մեջ կա, որ մտբրոց ունենաս տունալ, նպատակներով մեջ շատ բաներ կա, ամեն օր գելեմ նոր նպատակը, բայց գնամ գսեմ նարդն է լավ, որ մեկը պետ հասցնես, կայլ արկալ, կամաց-կամաց, դամանագունիստեր, կամաց-կամաց կերտամ, հիմա օրնակ սկսած եմ արդեն մեծ խաչկարներով, արդեն հիմա բզդիկ խաչկարներով, նախշերով, հիմա արդեն սկսեմ խաղերը ստեղծել, թուվ կարերով, առաջին խաղը արդեն կա, խաղքար է, որ դու ինքնուրույն գտնաս, դու քո խաչքարը դնես, ինքը դուպ է, մեջը գա մուրճը, լուրջ, հադիչները, քարը, ամեն ինչը գա, նույնիսկ նախշեր կան, որ դու գտնաս, ցնես, նկարես եւ ինքնուրույն աշխատես, որով QR կոդալ գա, որ ցույց կտամ ինչպես պետք է աշխատի, ասի հոն գծախվի, այո, եւ հիմնականը սպյուրկահայեր նկարնեն, ընդհանրապես դեսա դեսա խանտավարությունից մեկ հատ ինձ ինձ մենք հատ Նատալիին նաև խանտավարությունից դես սպիտայում մասին խոս ցանջ խանտավարենք ու հիմա երկրորդ բերե իր մեզի հոս Երանի արդեն բադվերներ ունեի բերի բայց հա մտկովս չանցավ թե չէ ուրիշ արիտով գղրգեսնես Վերջի Վարգյան հոսփանը անպայման վստամ նոր նոր եմ դիքամ այ հիմա արդեն գուզեմ հայկական ասենք puzzle-ներ թուֆ քարերով վրա նախշերով եւ այլն ասենք ինչքան գրնանք մեր նոր սերունդը որովհետեւ հիմա նոր սերունդը շատ հերացած է Անտարաբես արվեստեն մշակույթը ամեն ինչ են։ Այդոր համար գուզեմ ցեւը, որ մեր նոր սերունդին ավելի, ասենք, հաջելի օրեն մոտեցնենք մշակույթին, արհեստին։ Գկարծեմ, որ ճիշտ տարբերակն է, բայց նայինք։ Ու վստահ որ դբրոց գուզեմ, որովհետև պետք է։ Այո։ Դաստաց որ գիրականանան բոլոր երազներդ։ Վերջին արցումս կվերապերի այս կորձ ասենք կամ արհեստի այս ոճը փոփոխության ենթարկվի դարիներու ընթացքին, որովհետև այսինքն գնալալ որ յուրաքանչյուր արհեստի մեջ բամը գզարքանա, խաչքարի պատրաստությունը զարգացման ընթացք ունի։ Այո, հիմա որ եթե նայենք մեր ժամանակի խաչքարները եւ հիմա շատ տարբերություն կա։ Թարե թար ինքը կփոխվի եւ վստահ որ հիմա այլ արդեն evolved գլա, չէ՞։ Այո, հիմա արդեն կորցիկներն ալ ուրիշ են, մարդիկ ավելի գնան ուրիշ բաներ ալ ստեղծեն։ Բայց հիմա օրինակ խաչքարակորձներ կան, որ իրենք արվեստի մարտի գալեն, նման ուրիշ ոչ խաչքարներ գնեն, բայց կարևորը պետք է մնա հասական խաչքարի այդ հիմնական մասերը, այո, գմախքը իբրև, այո, մնացածը արդեն կստեղծվի, կստեղծվի, շատ լավ, լավ, նարինե, շատ հաջելի էր այս զրույցը, մենք երկարը սպասեցինք այս զրույցին, որպեսի հոս լաս եւ միասին խոսինք, վստահ ապար Լիբանանի մեջ չեմ գիտեր հոս եթե ունին կարելիություն այդ բոլորը, վստահ որ Հայաստան շատ ավելի կարելիություններ կան, բայց կոնե այս խաղի միջոցով կգարձեմ որ կկաչալերվին երիտասարդ բադանի բարմանուհի բադանի ինչու՞ չէ երիտասարդ երիտասարդուիները, այսպես փորձարությանդ հիման վրա եթե խոսմը BDSS մեր ունգընտիրներուն եւ ագընտիրներուն, հատկապես եթե թողներեն վնասությունի դղակ, եթե խոսքը աղջիկներուն պիտի ուղես եւ ասես որ ամեն ինչ որ ցանկի մեջ կգարձեմ որ իրենք իրենց համար չէ ուրիշին համար է եւ դուն այսօր ահավասիկ այդ
գենտանի օրինակն է սոսնստած, որ այն ինչ որ դղամարդը գնա գինդալ կրնա անել, իվատ ուժը դաս որպես հիմակվա երիտասարդուիներուն կամ բարմանուիներուն, որոնք կգարձեն, որ այսպիսի այս գործը կամ ասոր նման շատ գործեր, նույնիսկ օրինակ եմ, որ ամենախնդալիքը ինքնաշարժ նորոգելու գործն է, մեքենիստիանը, որ մենք կսենք, ան որ ինքնաշարժ գնորոգի, մենք հավատացած ենք, որ դղամարդու ես շատ ուզում, ես շատ ուզած եմ ադելը աղջիկներ, որոնք կսիրեն այդ գործը, գալի բանանի մեջ ալ գա, կամ տաքսիվա, այո, գալի բանանի մեջ, աշխատող գալի բանանի, շատ լավ է, շատ հազիվ մեկ երկու գտնես, բայց գա, կամաց կամաց, փոքր քայլերով ձովը կգազմու, փոքր գաթիլներով ձովը կգազմու, ճիշտ է, ինչ փիտես, նախ կուզեմ ծնողներուն խոսքս, որ ծեր բզդիկներուն թևերը մի կտրեք, հիմա իմ բարակած, այո, մամաս չեր ու ձեր, բայց վստահություն ուներ վրաս, հավադար չէ, այո, ուժերուդ կհավադար, այո, ադոր համար ինքը ցկեց ինքնուրույն, ես ինչքան որ արջև կացի կացի եւ հիմա շատ ուրախ է, ադոր համար ծեր բզդիկներուն թևերը մի կտրեք, աստված վստահ որ գանաշ դուրմը կփանա, բարձաբես այնպիսի տասյարակ եք ծեր բզդիկները, որ իրենք խելացի թուրերը փանան, այսինքն անիմաստ ուղղություն դվեք, այո, ճիշտ թուրը փանան, եւ աղջիկներուն ալ ինչ գուզեք ըրեք, ամեն ինչ կնագն էր, այո, չէ, այս վստահ որ ամեն ինչ սելով խելքին եկած փաները, բայց եթե գուզեք ընել իրական ըրեք, չանկենի տապեցեք ըրեք, որովհետեւ նման ցանկենի դուք այդ հաջիկով պիտի մեծնաք, այսինքն ես հիմա եթե չուզելով երտայ աշխատե միայն տրամի համար կորս դեմ դուք պատկերացես ուրիշ կորց կներ եւ ոչ խաչքարի կորց դրանց պատկերացնեն չես կրնար դես այսինքն եթե ես Գյումրի դերափոխվեցա ամուսին սվիս առանց քարի չեմ գնար իրենք մի հատ գարաժ ունեին հանեցին մակրեցին բադերը ներկեցին որ ես պիտի երտամ օդերը դերդուվին քեզ շատ արագ ինձի հա դոր համար ինչ որ ծեր մտքով գանցնի երեք նույնիսկ անգարելին թվացած այո այո եւ վստահեմ որ կհասնիք բարձաբես սիրով պիտի ենեք այո եւ առանց սահատելու այո առանց սահատելու Խաչքարակորց Նարինե Պոլատյաններ մեր զրուցակիցը սիրելիներ Նաթալի շնորհակալություն քե ոչ շնորհակալություն անշուշտ եւ մենք այսպիսով կփակենք մեր այսօրվան հաղորդումը Նարինե բարի եկած ես հույսով եմ որ այլ արիտով եւս երբ որ լիբանան լաս անպայման մեր դեղը սորվեցար այլևս գրնաս քալ եւ չմոռնաս մեզի այդ դուպիկներեն ղրգելու այդ խաղերեն ես քորսիկներով ուկամ կսորվեցես կսորվեցնես ալ ինչ լավ ինչ լավ քեզյալ հաջողություն կմաղթենք միշտ այսինքն մենք կհավատանք, որ ինչպիսի գործալ կատարես կամ ուրալ հասնիս, գիտնաս, որ մենք իբրև լիբանանահայություն հպարտենք քեզմով եւ գիտենք, որ դու օրինակ պիտի դառնաս նաեւ քալիք սերունդներուն, հատկապես խաչքարի պատրաստությանդ մեջ եւ դունալ պատմության պիտի անցես իբրև գին խաչքարակործ։ Շնորհակալություն Նարինե։ Շնորհակալ եմ, մերսի։ Մենք սենց դեսություն, Նաթալի շնորհակալություն, քեզ շնորհակալություն ցեզ եդեր հուրին։ Ցե։